Եվ մենք արդեն որոշումներ կայացրել ենք մետրոպոլիտենի հետ կապված այս տարի, եթե համարվի, որ այս հարցը նաև այս տարի պետք է լուծվի, որովհետև ինչպես արդեն նշեցի, մյուս տարվա համար մետրոպոլիտենի վերազինման և ենթակառուցվածքների զարգացման համար գումար նախատեսված է, եթե որոշվի, որ դա այնքան հրատապ է, որ այս տարի պետք է իրականացվի, բնականաբար մենք կնայենք մեր հնարավորությունները բյուջետային և պետ հատկացումները կանում։ Մեկ ու կես միլիարդ դրամ հատկացված է վերազինման համար, կան նաև տարբեր վարկային ծրագրեր, որոնք ընթացքի մեջ են, դա այդ մեկ ու կես միլիարդի մեջ չի մտնում, և մենք 4 միլիարդ դրամ նաև հատկացրել ենք նոր կայարանի կառուցման համար։ Ինչ պետք է արդյոք կոնկրետ հաջորդ նախագիծը արդեն թե արդեն կոնկրետ կառուցման աշխատանք։ Նոր կայարանի համար։ Այդ 4 միլիարդը, որ ասացիք նոր կայարանի կառուցման, դա 2024-ով է նախատեսված։ Ինչ անելիքների համար կոնկրետ։ Ինչ է արդյունքում նախագիծը։ Մենք 2022 և 23 թվականներին գումար ենք հատկացրել այդ նոր կայարանի նախագծման աշխատանքները իրականացնելու համար։ Եվ ենթադրվում է, որ 23 թվականի վերջում նախագծման աշխատանքները պետք է ավարտվեն, և 24 թվականին պետք է սկսվեն շինարարական աշխատանքները։ Դրա համար այդ գումարը նախատեսվել է, որ երբ որ նախագծումը ավարտվի, շինարարությանը մեկնարկ տրվի 24 թվականին։ Պարոն նախարար, դուք ասացիք, որ հատկացում է, եթե քննարկում լինի և համարվի հրատապ, այդ մետրոպոլիտենում առաջացած խնդիրների փոխապես արվա ընթացքում է հնարավոր է հատկացում արվի։ Չեն դիմել քաղաքապետ արագից, որովհետև ասում են, որ հրատապ է։ Չեն դիմել մինչ այս պահը, որ հենց 2023-ով իրենց գումար տրամադրվի այդ խնդրի համար։ Դիմելը։ Ինչ եք ասել։ Հարցեր ենք տվել, որպեսզի ավելի լավ հասկանանք հարցի հրատապությունը և վերաբաշխման նպատակները։ Երբ որ մենք որպես հանրային ֆինանսների կառավարման պատասխանատու ստորաբաժանում, վստահ լինել, որ այս ակտերը, որը մենք իրականացնում ենք, դա առաջնահերթ են, թիրախային են և կարևոր են հենց այս պահին իրականացնելու համար, որովհետև ինչպես գիտեք, Հայաստանում կան բազմաթիվ խնդիրներ, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մարդիկ, ովքեր մեծ կարիքներ ունեն, և մենք գումարները այս կամ այն տեղ հատկացնելուց առաջ պետք է վստահ լինենք, որ մենք լուծում ենք ամենակարևոր խնդիրները և անարդյունավետ չենք ծախսում մեր գումարները։ Պարոն նախարար, ուզում եմ հասկանալ, Լեռնային Ղարաբաղին հատկացումները Հայաստանը տալիս է 3 ամիսը 1 տպրվածքով, ընդհանրապես այդ կարելի է ներկայացնել, և այս պահին, որ հայտարարվում է, թե իրենց բյուջեն առեցված է, այստեղ ինչ գործառույթներ ունի Հայաստանի կառավարությունը, ֆինանսների նախարարությունը վերահսկողության առումով, տնօրինում այդ միջոցները, չի տնօրինում, ինչ է այս միջոցների հետ, եթե իրենց տիրապետության ներքո դեռ եղել են ֆինանսներ, ինչ է սպասվում ինձ։ Ճիշտ ասած, ես իմ համար մի քիչ հասկանալի չի բյուջես առեցնել հասկացությունը, որովհետև դուք ներկայացրեք, որովհետև ֆինանսների նախարարությունը Լեռնային Ղարաբաղի բյուջեին հասանելիություն չունի, դա իրենց բյուջեն է, իրենք են կառավարում իրենց բյուջեն, Հայաստանի Հանրապետությունը տրամադրել է վարկային միջոցներ։ Վերջին անգամ երբ է տրամադրվել։ Սեպտեմբերին։ Ինչքան։ Չեմ կարող ասել հիմա կոնկրետ թիվը, որովհետև այս գումարը բաժանված է տարբեր տրանշերի, ամսվա ընթացքում մի քանի անգամ։ Ամենամյա հատկացումներ էին լինում, թե եռամսյա։ Ամիսը մի քանի անգամ հատկացումներ ենք ունեցել։ Այսինքն դա բաժանվում է, այս կոնկրետ հիմա գրաֆիկը ձեռքից չի ճանաչում, ամեն ամիս տարբեր չափաբաժիններով գումարները հատկացվել են։ Հիմա իրենց համար նախատեսված այդ միջոցները, որ որպես վարկային ու տրամադրվել է իրենց,
ինչու դա հնարավոր չի իրենց տալ որպես թոշակ նպաստ կամ չգիտեմ, որ հիմա մարդկանց ասում է, որ իրենք թոշակներ չեն ստանում Հայաստանից։ Չէ, որ դա ամեն ամիս իրենց տրամադրվում է, հիմա ինչու հնարավոր չի դա որպես թոշակ տալ իրենց։ Դե որովհետև տեսեք, մենք թոշակ չենք տալիս, մենք թոշակ չենք տվել, որ մենք տվել ենք գումարները Լեռնային Ղարաբաղի կառավարությանը, ինքը որոշել է ինքը ինչ անի, թոշակ տա, այլ ծախսեր անի։ Բա հիմա ինչ չեք տալիս կառավարությանը։ Որովհետև կան բռնի տեղահանված մարդիկ Հայաստանում, նախ ձեզ ասեմ, որ համարյա ամբողջ գումարը տրամադրված է, դե շատ փոքր գումար ա մնացել։ Այս տարվա համար նախատեսված ամբողջ գումարը 6 միլիարդ կարծեմ մնացող ունենք, տրամադրվել է արդեն։ Եվ հլը մի բան է լավել, այսինքն մենք որոշումներ ենք կայացրել, այդ գումարը ավելացրել ենք տարվա ընթացքում, եթե հետևել եք դրան։ Հիմա մենք այդ գումարները տրամադրում ենք մարդկանց, ովքեր գտնվում են Հայաստանում։ Չեմ տարվա վերջ տալիս եք որպես օգնություն այդ ծրագրերով, դա այդ եք ասում։ Ոչ, որովհետև այն գումարները, որ մենք տալիս ենք որպես 100,000 դրամները, 50,000 դրամները եւ այլն, դրանք շատ ավելի շատ են, քան այն գումարը, որը մենք մնացորդ կար Լեռնային Ղարաբաղին հատկացրել։ Այդ մնացորդը չեք տալու, այսինքն ես մենք տենց որոշում չունենք, որ չենք տալու, բայց ես որևէ պատճառ չեմ տեսնում, թե ինչի պետք է տան։ Ինչու՞ կառավարության հետ հանդիպումներ կան ժամանակիրը, եթե դա նկատի ունեք, դեռ ռուժի մեջ չի, ինչու՞ պետք է չտան։ Եթե գնա, պետք է տանու։ Որովհետև որ տանք որ ինչ լինի։ Որ վճարեն թոշակները մարդկանց։ Մենք արդեն վճարում ենք մարդկանց թոշակներին հավասարազոր գումարներ։ Բայց իրենք թոշակներն են նախընտրում։ Դուք հուսով եմ լսել եք իրենց հաշվողությունները։ Դե ինչ չեմ կարող ասել։ Հիմա կարող են շատ մարդիկ էլ ուզում են աշխատավարձ ստանան օրինակ։ Աշխատավարձը մի քիչ էլ մարդը փորձակի մասին եք ասում, ես էլ ասեմ կարող են շատ մարդիկ աշխատավարձ են ուզում ստանան։ Այսինքն հետագայում իրենք եթե ապրում են Հայաստանում, հետագայում իրենց փորձակի հարցը օրինակ ո՞նց է պատկերացնում կառավարությունը։ Այդ տարիքային փորձակները, որ մարդիկ ստանում են, պետք է ստանան։ Ես դրա մասին արդեն խոսել ենք, ասել ենք, որ այս մարդիկ Հայաստանում պետք է թոշակ ստանան։ Իրանք պետք է հաշվառվեն Հայաստանում, գրանցվեն մեր համակարգում եւ ստանան են այդ թոշակը, որը իրանց հասնում է Հայաստանի Հանրապետության ընդհանուր համակարգում։ Իսկ Արցախի կառավարության հետ հանդիպումներ, հիմա է կարող են դա ստանալ, այսինքն հիմա մենք աշխատանքի քեզ գիտեք նախորդ շաբաթ կառավարությունը որոշել է։ Պետքին է մինչև այդ ընթացակարգը չանցնի, այս բանը վճարելու համար դուք այս բանի մենք վճարում ենք այլ ձևով։ Որովհետև այդ մարդիկ առաջնային ալիքներ ունեն եւ անկախ նրանից մարդիկ թոշակ առնել, երեխա են, աշխատող են, աշխատող չեն, բոլորին անկախ նրանից իրենց կարգավիճակից, տարիքից, սեռից վճարվում է այդ գումարը, որովհետև մարդիկ այդ տարիքերը ունեն անկախ նրանից։ Հետևաբար սկզբից որոշել ենք, որ բոլորին պետք է աջակցություն տրամադրենք, հետո արդեն ասել ենք, որ ուսուցիչները կարող են գնալ ուսուցիչ աշխատել, թոշակ առնելը կարող են գնալ գրանցվել մեր կենսաթոշակային համակարգում եւ հաստատանալ։ Այս է հարցը։ Իրանք եթե Լեռնային Ղարաբաղից պետքա հիմա թոշակ ստանան, ես դա չեմ կարող մեկնաբանել, որտեղ դրա հետ ցանոթ չեմ։ Իսկ Արցախի կառավարության հետ, նախարարության հետ, նախարարությունների հետ, օրինակ ֆինանսների հանդիպումներ նախատեսվի, օրինակ հարցերը բարձաբանվի, եթե այդքան գումար է նախատեսվել սեպտեմբեր ամսին եւ ինչպես է դա բաշխվելու, հետագա իրենց գործունեությունը ինչպես է տնօրինվելու այդ գումարները։ Այս առումով կա այս նախագծեր, որ միասին համատեղ հանդիպումներ լինեն, քննարկեք եւ այս հարցերը կարգավորվի։ Դե որոշ հարցեր, եթե լինում են, մենք քննարկում ենք։ Մենք ունենք մեր համաձայնագրի մեջ կետ, որով այդ ծախսերի հաշվետվություն, բայց ես կարծում եմ, որ հիմա իրավիճակում չեն իրանք, որ կարողանան հաշվետվություն ներկայացնել։ Պարոն Հովանեսյան, նշեցիք, որ սեպտեմբերի վերջինը 2024-ի բյուջեն կազմում էր եւ արցախցիների ծախսերը, այսպես ասած, ներկայացված չեն այս բյուջեում 24-ին, ինչ հատկացում է ունելու արցախցիների աջակցության համար 24-ի բյուջեում։ Գիտեք, հիմա ես չեմ կարող բոլոր ամբողջ մանրամասնության ներկայացնել, որպես ինչ-որտեղ, ինչպես ասացի, հիմա գնահատումներ է իրականացնում, օրինակ, ասենք, կրթության ոլորտում ինչ հավելած ծախսեր ունենալու, թե ուսուցիչների աշխատանքի առումով, եւ թե երեխաների
avem ierehanes voronk pentru că sunt vorbe mai multe ca în hartă. Nu drept capăt în tabela de astăzi. Arocia păcan n-a halut în hartă, în tabela la arocia păcan nu în țara lui sunt nevoie voronk ramadul în asta ne-a la prin ce a cât cine din normal când sparagăm, își pici nor de astăzi în avela nano. E de fapt irang. Ես հաշվարկն էր կան են և մեզ ներկայացնեն, դրա մեջ ներառվում է, ինչպես ասեցի, թոշակառուների թոշակները, զբաղվածության ծրագրեր, բնակապահովության ծրագրեր, որովհետև բնականաբար այսպիսի ծրագրերը պետք է իրականացնեն, որպեսզի մարդիկ մշտական բնակության վայր ունենան, և սա վերլուծելուց հետո մենք դա կներառենք 2024 թվականի բյուջեում. Թեև մենք արդեն ասեցի երեկվա քննարկմանը, որ մենք նախնական գնահատում ենք արել ֆինանսների նախարարությունը, այսպես մակրո պատկեր ենք ստացել, որտեղ կարծում ենք, որ այն գումարները, որը մենք հատկացնում ենք Լեռնային Ղարաբաղին որպես վարկային միջոցներ, այդ գումարները բավարար պետք է որ լինեն այս բոլոր ծրագրերը ֆինանսավորելու համար։ Ես կարծում եմ սրա մասին այնքան մանրամասն եմ խոսել։ Կառավարության ստերն է խոսել, ես հետևել եմ, բայց մանրամասն չեմ խոսել։ 100 հազարների մասին ասվեց, որ 1400 հոգի են մնացել, այսօր կանալու են անցած 5 տարի։ Բայց չի ասել։ Բանդաբանվեց այն գործընթացը, որով մարդիկ ստանում են գումարը։ Որ դուք ասում եք չեն ստացել, այդքան հոգին որ չեն ստացել, 1, 2, 5, 10, եթե մենք խոսում ենք 100 000 մարդկանց մասին, ովքեր միանգամից իրանք մեծ մասը ստացել են, ասել, որ մարդիկ չեն ստացել, դա ասել, այո, կարող է ինչ-որ տեխնիկական պատճառներով կապված նրա հետ, որ մարդիկ բանկային հաշիվներ չունեն, բանկային տվյալներ չունեն, կամ այդ ֆորմաները, որոնք պետք է լրացնեին, եւ քանին ժամանակում չեն լրացել, կարող է ինչ-որ տեխնիկական պատճառ, ես չեմ կարող դա։ Ես խոսում եմ մարդկանց մասին, ովքեր պնդում են, որ լրացրել են, ունեն բանկային հաշիվներ, եւ խոսում եմ այն մասին, որ անցած մի շաբթի օրը գոնե սոցիալական հարցը հայտարարեց, որ 1400 հոգի այսօր ստանալու են եւ վերջ լուծված է։ Դե հիմա երևի պետք է մտնան, որ 1400 հոգու հաստորեն կան մարդիկ, որ էլի չեն։ Կարող է լինեն, հնարավոր է 1000-ի մեջ կարող է էլի 1, 2, 3, 5 դեպք լինի, որ տենց լինի, կա տեխնիկական խնդիրներ, որոնք ամենուրեք կարանտին են, հատկապես եթե մենք խոսում ենք 100,000-ից ավել մարդու մասին, ես կարծում եմ, որ այդ մարդիկ ուղղակի պետք է մտնան համապատասխան գրասենյակներ, որոնք տեղը վստահաբար գիտեն, հայտնել, որ իրենք չեն ստացել, մարդիկ ուսումնասիրեն եւ այդ հարցը կլուծի։ Մենք իրոք ցանկություն ունենք, որ հին է գումարը տալ եւ վաճառ չեն մանգալի դա չտանու համար։ Գումարը սառեցնելու մասին, ինչը Արցախի ներկայացուցիչությունում հաճախ ասում են քաղաքացիների, որ փոշակ նպաստ չեք ստանում, որտեղ Հայաստանի Հանրապետությունը հատկապես շատ գումարը սառեցրել։ Տեսեք, ես լսել եմ նրա մասին, որ ասել է, որ բյուջեն սառեցված է։ Ես ինքս չեմ հասկանում, արդեն խոսեցինք դրա մասին։ Բյուջեն սառնոտ է, մենք հասանելիություն չունենք Լեռնային Ղարաբաղի բյուջեին, որ միանգամայն դա սառեցվի։ Մենք ունենք գումարներ, որը մենք տրամադրում ենք իրենց։ Եվ արդեն ասեցի, որ այդ գումարների երաշխիք մասը, որը այս տարվա համանախատեսված էր, ապրիլից տրամադրվել է։ Մինչև սեպտեմբեր, այսինքն չէ՞, տրամադրվել է, դրանից հետո չի տրամադրվել։ Դրանից հետո չի տրամադրվել, բայց մենք մինչև սեպտեմբեր արդեն իսկ տրամադրել ենք այն ամբողջ գումարի մի զգալի մասը, հարկ, եթե ես ճիշտ եմ իմ մաթիվը հիշում, մենք ամենը 6 միլիարդ դրամ ունենք, որը չէինք հասցրել տրամադրել մինչև այդ պահը։